Սիսակ Գաբրելյան։ Շնորհակալ եմ, հարցս ուղղում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, չգիտեմ, եթե անհրաժեշտություն դիտարկում մի փոքր նաև անեմ։ Իմ մոտ տպավորություն է, շարունակելով նաև գործընկերոջս էլի խոսքը, որ մեր ընդդիմության տրամաբանությամբ ստացվում է, որ Ալիևը հայ ժողովրդի ամենամեծ, այսպես ասած, պաշտպանն է, որտեղ նոր էլ վերջին հարցադրումը ինչ էր ասում, ինչ ասել է Ալիևը, բերել ներառել եք այս փաստաթղթում, ու ձեր ոչ մի բան չի ներառվել այդ փաստաթղթում, մինչդեռ մենք տեսնում ենք պրոցես, որ այդ ստորագրման գործընթացը ըստ էության մեր կողմից հայտարարում է, որ պատրաստ ենք հենց հիմա ստորագրենք, Ալիևի կողմից մինչև այս պահը այդ համաձայնությունը չկա։ Եվ երկրորդ տպավորությունը, որ ինձ մոտ ստեղծվել է, որ մեր ընդդիմությունը կարծում է, որ այս բանակցությունները ինչ որ զիջման մասին են, այսինքն հայ ժողովուրդը ձեզ մանդատ է տվել գնալ Ադրբեջանից ինչ որ զիջում պահանջել կամ զիջում կորզել։ Իմ տպավորությամբ ձեր առաքելությունը, ձեր մանդատը Հայաստանի Հանրապետության 29743 կիլոմետրն է, ինքնիշխանությունն է եւ խաղաղությունը։ Այս կոնտեքստում, պարոն վարչապետ, բայց շատ է խոսվում, ես կարծում եմ, հասկանում եմ, որ չեք կարող նաև որոշակի մանրամասնել, բայց գոնե ընդհանրական սկզբունքային մակարդակով կարող եք ասել, լավ, այդ պայմանագրում են մի քանի կետերը արդեն կարելի ասել ամբողջական ձևակերպմամբ բոլորը գիտեն, հա, այդ երրորդ ուժերի տեղակայում, չգիտեմ, հայցերի հետ քաշում, ընդհանրական մյուս կետերը կարող են մեր ժողովրդին գոնե ասել, որ նախ եւս մեկ անգամ փաստենք, որ չկա այնտեղ մի բան, որը որ վերաբերում է միայն Հայաստանին, եւ եթե այդ զիջման տրամաբանությամբ են գնում, ապա Ադրբեջանի Հանրապետությունը 17 կետով էլ զիջել է։ Այսինքն այդ թվում զիջել է եւ այս երրորդ ուժեր չլինեն եւ հայցերի հետ քաշում։ Այն մյուս կետերի մասով կարող եք ընդհանրական թեկուզ ասել, ինչին են վերաբերվում եւ արդյոք այդտեղ կա թեկուզ 1% վտանգ Հայաստանի Հանրապետությանը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Գաբրելյան, բայց կարծում եմ այդտեղ քաղաքական բառարանի խնդիր էլ կա։ Որովհետև նայած, եթե ուզում ենք, էլ ես նախորդ հարցերից մեկին ի պատասխան ասեցի, նայած ինչի հետ մենք համեմատ ենք, այսինքն ո՞րն է մեր չափանիշը։ Էլի ես վերադառնամ 2023 թվականի ապրիլին այստեղից ունեցած 23 կամ 24 թվականի ապրիլին այստեղից ունեցած, չէ, 24 թվականի ապրիլին, որտեղ ես խոսեցի իրական Հայաստանի եւ պատմական Հայաստանի մասին։ Եթե հարցը դիտարկում ենք պատմական Հայաստանի տեսակետից, այո, կարող ենք ասել, որ դա զիջում էլ է, կապիտուլյացիա էլ է, ինչ անուն կարող ենք ասել, ասեց ինչ ցանկացած անուն կարող ենք դրան ասել։ Բայց այդ խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքին, այսինքն միջազգայինորեն Հայաստանի Հանրապետությանը որևէ բան չի զիջվել։ Ընդ որում ոչ թե խաղաղության պայմանագրի տեսակետից, այլև ընդհանրապես։ Ես ավելին եմ ուզում ասել։ Ընդհանրապես մենք մեր հարց չենք տալիս, թե Ղարաբաղի հարցը ինչի չի լուծվել։ Ես ձեզ կարող եմ ասել այդ թվում ինչի չի լուծվել, որովհետև 2018 թվականից, 2018 թվականի դրությամբ, ապրիլի դրությամբ, սեղանին ա եղել բանակցային մի բովանդակություն, որը Ղարաբաղի հարցի մասին մեր ունեցած պատկերացման հետ համեմատ, որը արտահայտվել է ամենատարբեր ուղերձներում, այդ թվում իմ ելույթներում, հայտարարություններում, այդ իրադրությունից դուրս գալու համար, այդ իրադրություն լուծելու համար մենք պիտի զիջեինք, հետո էլի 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 պիտի զիջեինք։ Որևէ գործողություն, տեսեք, օրինակ, բանը, Սերժ Սարգսյանը առաջինն էր, չէ, որ բանից 20 թվի նոյեմբերի 9-ից հետո դուրս թռավ եւ ասեց կապիտուլյացիա։ Ուրեմն այն բանակցային բովանդակությունը, որ 2018 թվականին Սերժ Սարգսյանը թողել է, այդ կետից որևէ գործողություն, որևէ հնարավոր գործողություն, որևէ հնարավոր գործողություն, տեսեք ինչ եմ ասում, չկար որևէ մի հնարավոր գործողություն, որը նույն տրամաբանության մեջ հնարավոր լիներ ձևակերպել այլ կերպ, քան կապիտուլյացիա։ Որևէ գործողություն։ Եթե կար, թող այդ գործողությունը աներ, ոչ թե գար էս ամբիոնից բան աներ, պատերազմ անոնս աներ։ Այսինքն թիվ 1 կապիտուլյանտը, որ բերել է պրոցեսը, հասցրել է մի տեղ, որտեղից ուրիշ ելք, բացի այն ինչ որ ինքը անվանում է կապիտուլյացիա, չկա, իրանց գործը ի՞նչ է։ Իրանց 2020 թվականի նոյեմբերի եւ դրանից առաջ էլ ամբողջ գործը ի՞նչ է, որ իրենց կառուցած, այն ինչ որ իրանց բան, իրանց կառուցած կապիտուլյացիան փաթաթեն ուրիշների, կոնկրետ մեր, կոնկրետ իմ վզին։ Բայց դրա համար եմ այդ մարդկանց ասում եմ, լսեք, եկեք գնանք, ուղիղ եթերում կանգնենք, խոսանք։ Իրեք հատ մտքի տիտանը ասում են, ես այսօր գործ ունեմ, ես այսօր բան, այն մեկն ասում է, մեկ, բոլորը ասում են բան, բոլորն ասում են, մենք իր հետ բանավիճելու բան չունենք։ Հետո իրանց երեխեքին, թոռներին, ծոռներին, խնամիներին, բանին, հարսներին, բաջանաղներին ղրկում են ասուլիսներ տալու, գնացեք, արա, եթե բան չկա բանավիճելու, վերընկեք տեղներդ, ձեններդ կտրեք։ Եթե բանավիճում եք, եկեք խոսանք։ Ես ասում եմ, ես ձեզ հետ չեմ բանավիճի, ես ձեզ հետ պատերով կտամ, եւ այդտեղից ձեր քաղաքական դիակի մնացորդները դուրս կհանեն, իրեքիդ էլ վերաբերվում է, հերիքան ներվերներիս հետ խաղաք։ Ես ձեզ ոտի տակ կտամ, ոչ թե ձեզ հետ կբանավիճեմ։ Եվ գիտեն իրանք դա։ Եվ դրա համար էլ չեն գալի։ Էսա վաղը, էս պայծ սկսած, երեխեքը, թոռները, ծոռները, հարսները, բաջանաղները, աներձագները, քենիները սկսվելու է։ Ասում եմ, կամ վեր եք ընկնում, ձեններդ կտրում եք, այդ թեմայով չեք խոսում, կամ էլ գնում ենք ուղիղ եթերում բանավիճելու։ Ուրիշ տարբերակ չկա։ Սրանից հետո խոսակցությունը լինելու է սենց, հենց էս իրանց այդ բաներից, բանի շեստյորկեկից մեկը ձեն հանեց, ասելու եմ ձեններդ կտրեք, գնացեք ձեր քաղաքական լիդերներին ասեք, բան ունեն ասելու, թող գան խոսալու։ Գնում ենք ուղիղ եթերում խոսում ենք։ Հերիք ա, ինչքան կարելի է մարդկանց բան անել, սղոցել ուղղակի։ Ընդ որում մենք, ընդ որում պրոբլեմը մեզ չեն սղոցում է, սա մեզ համար բացարձակապես ձեռնտու խոսակցություն է։ Սղոցում են մարդկանց, սղոցում են հանրության նյարդերը։ Էս է խնդիրը։ Ասում եմ, սա մեզ համար քաղաքական ամենակոմֆորտ միջավայրն է։ Ասենք քաղաքական լիդերներ եւ քաղաքական ուժեր, որ ընդհանրապես բան չունեն ասելու, որևէ քաղաքական շանսից զուրկ է, ասենք միլիարդ էլ ծախսեն, իրանց ասենք գիտությունը չի կարա, էլի կարա ԴՆԹ անալիզ անի, բայց դինոզավրին չի կարա կենդանություն հաղորդի։ Ասենք սրանից ավելի լավ քաղաքական միջավայր մեզ համար չկա, բայց իմ պրոբլեմն էն ա, որ մարդկանց, ժողովրդի ներվերի հետ են անդադ սղոցում, անդադ սղոցում, անդադ սղոցում։ Սրա մասին ա խոսքը։ Արձագանք։ Շնորհակալ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սարիկ Մինասյան։ Սարի պես Գյումրու թիկունքին։ Քաղաքացիական պայմանագիր։ Քվեաթերթիկ համար 1։